անում ձեր փաստարկը, որովհետև ասում եք, ինչու հունվարի 27-ը, միթե, եթե կապում եք բանակի օրվա հետ, միթե այլ տոներ չկան, օրինակ անկախության օրը։ Է հա, բայց նույն տրամաբանությամբ ասենք սեպտեմբերի 20-ին, ասելու եք, ինչու եք կապում անկախության հետ, միթե բանակի օրը չկար։ Ու լավ չեմ հասկանում պրոբլեմը որն է, էլի, որտեղ օրինակ պարոն Նազարյանը մի անգամ շատ լավ էր գրել, երբ որ քննարկում էինք այս օնլայն քննարկումների ժամանակ, ասում էր, մենք ունենք մեր երկնային բանակը, այսինքն բոլոր տարիների զոհերը, որոնք համալրում են երկնային բանակը, եւ կա երկրային բանակը։ Հունվարի 27-ին կհիշենք, կխոնարհվենք երկնային բանակի առաջ, հունվարի 28-ին կտոնենք մեր երկրային բանակը։ Այսինքն որևէ խնդիր չկա։ Կամ որ ասում եք, միևնույն է, այլ տոների եւ հիշատակի օրերին մարդիկ այցելում են գերեզմաններ եւ Եռաբլուր։ Է հա, ի՞նչ է փոխվում։ Այս առումով ոչ մի բան չի փոխվում։ Փոխվում է մի բան։ Կամ ոչ թե փոխվում, այլ ավելանում է մի բան։ Մի կոնկրետ օր մենք սահմանում ենք որպես հիշատակի օր, երբ որ ասում եմ, մարդիկ կայցելեն Եռաբլուր, հեռուստաընկերությունները ռեպորտաժներ կպատրաստեն, դպրոցականները, ուսանողները կայցելեն Եռաբլուր, դպրոցները ինչ որ կրթական միջոցառումներ կկազմակերպեն։ Այսինքն մենք կկենտրոնացնենք հիշատակը եւ մի կոնկրետ օր կունենանք մեր հայրենիքի պաշտպանության համար զոհերի հիշատակի եւ նրանց փառաբանման։ Ու ինձ թվում է մի քիչ ակնհայտել է, էլի, որ պարզ է, չէ, որ հայրենիքի համար զոհվածի կապը բանակի հետ առավել քան ուղիղ է, որովհետեւ նույնիսկ ասենք բոլորը, ովքեր մասնակցել են ռազմական գործողություններին, զինված ուժերի կազմում են եղել, նույնիսկ եթե մոբ ա եղել, դա էլի զինված ուժերի կազմում է, եթե ոստիկան ա եղել, էլի զինված ուժերի կազմում է, եւ այսպես շարունակ։ Սա է հիմնականում, մոռացա ասեմ նաև, որ Սովետական զորքերի դեմ մոռացա, պարոն Մինասյան, այլ մարտական առաջադրանքներ։ Եվ պարոն Մինասյան, մեկ էլ որ ասում եք, ինչ կապ ունի բանակի հետ։ Պետականության հետ Ես ես ուզում եմ հիշեցնել, որ չենք առաջարկում ենք հունվարի 28-ը սահմանել որպես հիշատակի օր։ Մենք առաջարկում ենք հունվարի 27-ը, որը այո, փոխկապակցվածություն ունի բանակի օրվա մեջ, բայց նույնը չի։ Դա բանակի օրվան նախորդող օրն է։ Եվ մոռացա նաև նշել, որ առաջարկում ենք օրը սահմանել ոչ աշխատանքային, կրկին տրամաբանությունը շատ պարզ է, եթե դա պետք է լինի օր, որ մարդիկ այցելեն գերեզմաններ, որ դպրոցականները այցելեն նաև տարբեր գերեզմաններ, թանգարաններ եւ այլն, տրամաբանական կլինի, որ լինի ոչ աշխատանքային։ Շնորհակալություն։